Ողջույն։ Ի տարբերություն մեր մյուս հոլովակների, այսօր որից է թեմա չենք ընտրել ինտերիերի դիզայնի մասին, բայց մեզ հաճախ տրվող հարց է նույնպես, այս հոլովակը երևի հետաքրքիր կլինի մեր բոլոր այն հետևորդներին, ինչպես նաև բոլոր այն ուսանողներին, որոնք հաճախ հարց են տալիս, կարելի է ձեզ մոտ ուսանել։ Ինչքան արժի, տևողությունը եւ այլն եւ այլն։ Մի քիչ մեր համար բարդ թեմա է, կփորձեմ շատ կարճի մեջ անդրադառնամ այդ ամեն ինչի, վերջում մի քանի հատ լավ նորություն։ Ուրեմն մենք այո, ինդիվիդուալ պարապմունքներ անցկացնում ենք, որևիցե նպատակ չենք ունեցել ինչ-որ սկուլի կամ, չգիտեմ, ինչ-որ նման բանի վերածելու, դրա համար ինչ-որ մասսայական բան չենք կազմել, թե մեր մոտ կուսուցանեք այնտեղ մի ամիս կստանակես, 10 ամիս կստանակես կամ մի տարի, ճիշտն ասած երբևիցե չեմ տեսել որևիցե մասնագիտություն, որի մեջ կոնկրետ կտրվածքով այսքան ամսում դուք այդ մասնագիտությունը կուսումնասիրեք, որտեղ մեր մոտ անգամ մի քանի տարվա այնտեղ անգամ մինչև 7, 8, 10, ես գիտեմ ավելի տարիքով մեծ դիզայներներ, որ մինչև կյանքի վերջ սովորում են։ Շատ ավելի կարևոր է, որ բացի այն ինչ որ ձեզ կտան այսօր համակարգչային ծրագրերն են դրանք, ինչ որ տեսական գիտելիքներ են, ինչ որ լեկցիաներ են, այդ ամեն ինչը իհարկե պետք է ու մենք որ ասում են դա պարտադիր բազային ինչ որ հատված է կազմում, բայց այդ ամեն ինչից զատ պրակտիկան է շատ կարևոր։ Ոչ ոք երևի չի կարող հերքել այն փաստը, որ ռուսերեն ասում են պրակտիկույշի դիզայներ, դա շատ ավելի են, որ կարևոր դեր ունեցող ու շատ ավելի շատ գիտելիք ունեցող ու ամեն սիտուացիայում հանգուցալուծումը ճիշտ գտնող մասնագետ է, քան միայն տեսական գիտելիք ստացած կամ որևիցե օնլայն ինչ-որ շկոլա անցած դիզայները, որը դեռ պետք է այդ փորձը ձեռք բերի։ Սա մենք գիտենք, որ ժամանակը շատ կարևոր է, հետևաբար ձեզ ոչ ոք չի ասում, որ կլասիկ բուհական կրթությունը դա սխալ է կամ վատ է կամ դրան փոխարինող որևիցե բան կա, ոչ։ Դուք կարող եք ունենալ կներեք, վերադարձա Լուիսի տականներ։ Դուք կարող եք ունենալ բուհական լուրջ կրթություն, դրա հետ մեկտեղ անցնել որևիցե օնլայն, օֆլայն կրթություն, չգիտեմ, հաճախել որևիցե խմբակների ինքնազարգացմամբ զբաղվել, ինչքան շատ տարբեր աղբյուրներից դուք ինֆորմացիա ստանաք, այդքան ավելի լավ։ Բայց ցանկալի այն որ ասում են պայման է, որ ուսուցման որևիցե սկզբնական փուլում, այսինքն գոնե երկրորդ, երրորդ կուրսից դուք սկսեք թեկուզ փոքր քայլերը, որպեսզի ձեր ուսուցմանը դա չխանգարի, եթե դուք բուհական կրթություն եք ստանում, ձեռք բերել կիրառական այն որ ասում են պրակտիկա։ Ցանկալի է դա լինի գործող որևիցե ճարտարապետական արվեստանոցում կամ դիզայն արվեստանոցում, ստուդիայում, անհատի մոտ, էական չի։ Կարևորը որ դուք սկսեք քայլ առ քայլ ձեռք բերել պրակտիկան, քանի որ երբ որ դուք ավարտում եք արդեն մեծ տեսական պաշարով եւ նոր ավարտում եք այն տարիքում, որ այդ տարիքում դիզայներները արդեն գործունեություն են ծավալում, սկսում են եւ մտնում եք ոլորտ, որտեղ այն որ ասում են ձեզ գալիս է կլիենտի հետ շփում, գնա գոյացում, շիննյութերի իրական կիրառելիություն, շինարարական գծագրեր, որոնք պետքա ռեալ իրականացվեն, դուք գործ ունեք թանկ նյութերի հետ գուցե, հետևաբար ու մրցակցությունն էլ եկեք անկեղծ լինենք մեր ոլորտում Հայաստանում, այնքան բարյացակամ կամ դրական կասեք տենց չի, բայց տենց, այնքան բարյացակամ ու դրական ու արագ տեղի չի ունենում, որպեսզի ինտեգրվեն մեր ուսանողները շատ արագ, տարիներ են պետք գալիս, դա կոփում է, բան չասեցի, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ մեր բուհը, մի քիչ շատ պատասխանատու բան եմ ասում, բայց պետք է ուղղորդի պրակտիկայի գործող ճարտարապետական կամ դիզայն ստուդիաներ մեր ուսանողներին, ես անցած տարի այդ հարցը են, որ ասում են մեր մոտ դրեցի ու այս տարի նույնպես պատրաստվում եմ մեր այն որ ասում են առողջապահ
պահության հետ կապված է կորոնավիրուսը, հետո է պատերազմական մեր վիճակը, որը շատ ծանր արադարձավ համ մեր հոգեվիճակի, համ մեր այն որ ասում են աշխատանքային վիճակի վրա, բայց հիմա մեզ հավաքել ենք ու աշխատելու ենք, փորձում ենք ամեն ինչ անենք, որ լավ լինի, եւ այս տարի նույնպես այդ հարցը դնում եմ, բայց արդեն այլ կերպ, քանի որ հասկացա, որ եթե որևիցե ստուդիա ունի անելիք եւ ասելիք, ինքը դա կանի, հետո կողքից կմիանան, գուցե ինձ թվում է հենց այդպես էլ կանեն։ Ուրեմն շատ կարևոր է թե ում մոտ եք ուսանելու, որովհետև այսօրվա դրությամբ մեդիայի այդ գովազդային այդ ամբողջ այդ հոսքի մեջ, հա, ում մոտ ուսուցանել մի քիչ դժվար է ընտրել։ Ուրեմն բացի այն, որ նայելու եք այդ ռիվյուներին եւ մի նայեք թե ինչքան գովազդ է անում այդ ստուդիան, թե ինքը ինչա դասավանդում։ Ավելի շատ նայեք, թե այն մասնագետը, ով ձեզ դասավանդում է, ինչ ունի ձեզ տալու։ Ինքը պետք է լինի պրակտիկոյշի մասնագետ, այսինքն կամ գործող ճարտարապետ, կամ գործող դիզայներ, ինքը պետք է ունենա ռեալ աշխատանքների պորտֆոլիո, իր մասին պետք է լինեն լիքը դրական կարծիքներ ոչ թե այլ մասնագետներից, այլ լիքը դրական կարծիքներ պատվիրատուներից։ Որովհետև այն ինֆորմացիան, որ ինքը ձեզ տալու է, պետք է կիրառված լինի։ Տարական բան, ասենք, եթե ես այսօր ինչ-որ ядерной ֆիզիկայի մասին մի հատ գիրք կարդամ, ես ես վաղ այդ գիրքը կարամ պատմեմ, եթե ունեմ լավ հիշողություն, բայց դա չի նշանակում, որ ես դարձա այդ ոլորտում մասնագետ, կամ չի նշանակում, որ ես երկրորդ անգամ այդ գիրքը կարամ գրեմ, կամ եթե ինձ ասեն շեղվի հիմա ես քո կարդացածից եւ դրա հիման վրա ինչ-որ կարդացել ես մի հատ նոր բան արա, այս իհարկե ոչ մի բան չեմ անի, բայց ես այդ կարամ պատմեմ, դուք այդ գիտելիքը, ինչը որ ես ձեզ պատմեցի կունենաք, դուք էլ դա չեք կարողանալու կիրառեք, որովհետև ես ձեզ նյուանսները կամ իր պրակտիկ մասը չեմ ասել։ Այսինքն էլ չեմ հասկացել ինչ եմ ասել, սենց է դուրս գալի։ Այսօր ուրեմն, քանի որ արդեն այն որ ասում են համակարգչով են բոլորը ամեն ինչ անում, իհարկե ոչ ոք Փառք Աստծո կան դասավանդման խմբակներ, որոնք սկեչը, ձեռքի աշխատանքը, մտածելու ունակությունը, որ ամեն ինչը հաշվի են առնում, դա շատ լավ է, բայց հիմնական են, որ ասում են ակցենտը դրել են համակարգչային ծրագրերի վրա։ Ուրեմն, եթե դուք, չգիտեմ, որոշակի մեծ տարիքում արդեն որոշել եք դառնալ ինտերիերի դիզայներ, կամ նույնը ուսանողներին, անկեղծ ասեմ ձեզ, բոլոր համակարգչային ծրագրերը այսօրվա դրությամբ, եթե խոսանք, որ ասենք ձեզ դասավանդելու են համակարգչային ծրագրեր, այն, սենց ասեմ այդ բառը level-ի, որը որ ձեզ դասավանդելու են, դա դուք կարաք YouTube-ից սովորեք։ Գոյություն ունեն գրքեր, որոնք կարող եք քաշել, գոյություն ունեն տարբեր գրուպեր, որտեղ քննարկվում է այդ աշխատանքը, այսինքն ինչ որ level-ի միջինից բարձր դուք կարաք հասնեք։ Ուրիշ հարց է, որ, չգիտեմ, դուք ինքնուրույն տանը չեք կարող նստեք, դուք չունեք այդ ձգտումը ինքնուրույն պայքարելու այդ գիտելիքը ձեռք բերելու չստացվի, նորից նայեք, նորից փորփրեք եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով, եթե այդ ամեն ինչը կա, մատ ուշադիր նայեք։ Դուք գնում վճարում եք դրա համար, որ այդ ամեն ինչը դուք ինքնուրույն չեք անում։ Այլ բան է, որ դուք այդ ամեն ինչը ինչ որ level-ի հասցրել եք, բայց զգում եք մասնագետի կարիք, որը կիրառել է այդ գիտելիքները, ձեզ արդեն այլ ինչ որ մտքերի, ստեղծագործելու, մասնագիտական գիտելիք դրանք են այնտեղ գունագիտություն, ոճերի իմացություն, ինժեներական գծագրեր, որովհետև ինտերիերի դիզայները մենակ սիրուն նկարներ անող չի։ Կահույքի աշխատանքային գծագրեր, այնտեղ չգիտեմ, փռվածքներ, էլեկտրոմոնտաժի գծագիր, հազար ու մի գծագիր կա եւ ավելի կարեւոր բան։ Սովորացնի ձեզ կլիենտի հետ շփում, ոլորտին, նյութագիտություն, չգիտեմ, հազար ու մի բան։ Այսինքն ու ավելի կարևոր բան, որտեղ որ դուք ուսուցանեք, այնտեղ կարող եք շփվել ռեալ դիզայներների հետ, ամեն մեկը մի նախագծում հանդիպում է ինչ որ խնդրի, կրեատիվ ինչ-որ տարբեր սիտուացիաներում եւ այլն բարդ սիտուացիաներում, չափագրման վայրում կներեք։ Ուրեմն ինչի մասին էինք խոսում։ Okay, շատ կարևոր է թե դուք ում մոտ կուսուցանեք։ Հիմա այդ ամենը մի կողմ,
հարցը թե մեր մոտ հնարավոր է ուսուցանել թե չէ, ես պատասխանեցի, մինչև որ ես մեր մոտ միայն ինդիվիդուալ ուսուցում էր, սակայն լավ նորություն է, ասում եմ, սպասեք, բացի այն, որ Zenit Studio-ի դիզայներական հատվածին շուտով են, որ ասում են բացումը կլինի 1 ամսից, մենք նաև կունենանք շոուրում, որի շուրջ արդեն 1 տարի աշխատում ենք, տարբեր sense են, որ ասում են պրոբլեմներով, տարբեր պատճառներով, դադարներով, բայց ուշ լինի։ Ուրեմն մենք կունենանք շոուրում, որի հիմնական, որ ասում են պատճառ ասեմ, թե եղել է այն, որ դիզայներները մեր անընդհատ չայցել են խանութներ և կլիենտի հետ, այսինքն սերվիզի բարձրացում, այսպես ասեմ, կլիենտի հետ կարողանան տեղում զրուցել են ամեն ինչ շուրջ, ինչը պետք է պատմեն և պատվիրատուն պատկերացնի մինչև խանութներ այցը։ Ինչպես նաև մեր տեղական արտադրողների, տեղական ներկրողների և մեծ բոլոր այն կամպանիաների, որոնք չեն ներկրում թուրքական ապրանք, ցուցադրել է մեզ մոտ, այսինքն այդ փոխհամագործակցությունը, շատ լավ կարծեմ կստացվի մեզ մոտ, որովհետև նայեք ինչ է, սենց փոքր սիտուացիա նկարագրեմ, մեր այն սրահում, որտեղ դիզայները աշխատում է, պատվիրատուի հետ հասել են այն լևելին, որ նյութերն են քննարկում, և իհարկե ֆոտո, որ ռեալիզմը ինչքան էլ բարձր է, բայց միշտ բանը հասնում է նրան, որ ռեալ ընտրության ժամանակ այդտեղ արևային լույսի, չգիտեմ, այլ նյութը կողքը դնելու բան, նյութը փոփոխվում է։ Պլյուս դրան ռեալ շոշափելու ընթացքում որակը նյութի որպես այդպիսին, որ ասում են զգալուց մարդը կարա նյութը փոխի։ Հիմա այդ ամենը նախ ցուցադրված է մի սրահում, որտեղ իրար կողքա լինելու այդ ամեն ինչը, օրինակ, դուք միաժամանակ տեսնելու եք պարկետ ասածը, պարկետի տարբեր երանգավորմամբ, ոչ թե ինչ-որ ստենդի վրա շարված, այլ խփված։ Մյուս սրահում տեսնելու եք այն, որ ասում են վինիլային հատակ, տարբեր երանգների, մյուս սրահում տեսնելու եք լամինատ, այն մյուսում կերամագրանիտ, և այդ բոլոր հատակները ունեն, որ ասում են, կարող են ձեզ գրավել համ իրա տեսքով, համ կարող եք իրան շոշափել, համ բոլոր այն նախադրյալները, որոնք իրանք ձայնամեկուսիչ են, այնտեղ չգիտեմ, ջրամեկուսացում ունեն, կամ ապահով են, կամ խազերին դիմացք ունեն, դուք տեղում կարաք փորձարկեք, մեկի անցումը մյուսին, գրանիտը, պարկետի, լամինատ, այս ինչի, միտեղ պարոկ կտեսնեք դրած, միտեղ պրոբկովի պարոկ կլինի, այդ ամեն ինչը կարող եք տեղում նայել։ Պլյուս դրան արդեն պատի ներք, դեկորատիվ ներք, հարթ ներք, ինչա մոլդինգը, բրայի տեսակներ, 25-ից են, որ ավել բրենդ արդեն ցուցադրվում է, մոտ 30, եթե չեմ սխալվում, ընտրված են 4-ից 5 կամպանիա լույսի ու դրանք անսահման կարան ավելանան, ինչ որ այդ շատ կարևոր բան եմ ասում, չկա, որ այս կամպանիայի հետ աշխատում ենք, մյուսի հետ չենք աշխատում, ինչ որ բաներ գոյություն ունեն, չէ, Հայաստանում են, որ դիզայներին ատկատ եւ այլն ուղիղ եմ ասում, այտենց բաները հաշվի առած չեն լինելու, այսինքն բոլորի հետ աշխատում ենք, ով կարա գարանտիա տա, որ իր ապրանքը լավն է, որակով է, ինքը ունի սերվիս, այսինքն ժամանակին տալիս է գնառաչարք, մեր պատվիրատուի հետ, որ ասում են որակով սպասարկում է իրականացնում, չի ներկրում թուրքական ու ունի սպասարկման երաշխիք։ Նենց որ դիմում եմ բոլոր ներկրող, արտադրող, շատ գովելի է տեղական արտադրող մարդկանց, ովքեր ուզում են մեր մոտ ցուցադրվեն, մեծ հաճույքով, մենք մեծ սիրով կքննարկենք ձեր հետ համագործակցության պայմանները, ձեր, որ ասում են, ստենդի կամ ցուցադրվելու հատվածը, այդ ամեն ինչը կկազմակերպենք ու մեծ սիրով կաշխատենք իրար հետ։ Ինչպես թվարկեցի, դա հեշտացնում է մեր դիզայների աշխատանքը, բարձրացնում է մեր կլիենտի համար սերվիզը, որովհետև ինքը միաժամանակ այդ ամեն ինչը տեսնում է, նաև տեսնում է խոհանոցային կահույքը, ինչա ներկը, ինչա շպոնը, ինչա լամինատը, լույսի տեսակների կլասիկը, լոֆտը, մինիմալիստականը, միևնույն ժամանակ նստում է որոշակի փափուկ կահույքի վրա, որը գնալու է պատվիրի կարերն է նայում, կտորներն է նայում, այդ ամեն ինչը դրված է կատալոգներով, պիտակներով, այն որ ասում են դուռն է տեսնում, համ հարթ, համ ասենք ֆիլյոնկայով,
Ուրեմն այդ ամեն ինչը բաժանված է զոնաների, այսինքն այդ հատվածները կիրառելի են, իրանք մենակ ցուցադրական չեն։ Մի հատվածում լինելու է քննարկման, մյուսը դասասենյակը, որտեղ հիմա մյուս լավ մասն եմ պատմում, մյուս հատվածը լինելու է աշխատանքային, ինչ-որ sense ազատ space է լինելու, որտեղ են որ այն ամեն ինչ ամեն նախադրյալը ստեղծած է, որ դիզայները full են, որ կոմֆորտ աշխատի, ամեն ինչ ձեռքի տակ ունենա եւ պատվիրատուն էլ sense ուրախ դիզայներական մթնոլորտում լավ սերվիսով սպասարկվի։ Եվ երկրորդ կարևոր մասը, որ այդ շոուրումը նաև բաց է լինելու բոլոր դիզայներների համար։ Խնդրեմ, համեցեք։ Այնտեղ այն որ ասում են մեր այս ջանքերի շնորհիվ լինելու են աշխարհի կատալոգներ են որ ասում են, բոլոր նյութերը, նախապես են որ ասում են, եթե դուք արդեն գործող դիզայներ եք եւ, չգիտեմ, ոչ միտեղ չեք աշխատում, անհատ դիզայներ եք, ու ձեր համար չկա այդ պայմանները, համեցեք, զանգեք, եկեք մեր մոտ աշխատեք, այնտեղ, չգիտեմ, ցույց տվեք եւ այլն եւ այլն, որ ասում են ինֆորմացիայով կիսվելը կամ գիտելիքով կամ որևիցե լավ բանով մեր համար մենակ ուրախալի փաստ է։ Ուրեմն ձեր տրամադրության տակ է full։ Հաջորդ կարևոր բանը, որ ուզում ենք ասենք, դա այն է, որ մենք ուզում ենք առաջարկենք մեր ուսանողներին, ոչ թե մեր ուսանողներին, այլ Հայաստանի ուսանողներին, մերն է, էլի։ Ուրեմն առաջարկում ենք պրակտիկա։ Որտեղից է այդ գաղափարը եկել։ Ուրեմն նախ ասեմ, մենք մեր գործն ենք հեշտացնում, որովհետև շատ դժվար է հավատացեք, չգիտեմ, ստուդիա կլինեք կամ ավելի ինչ-որ անունները չգիտեմ ինչ կլինի ձեր գործունեության, բայց երբ որ դու ունենում ես խնդիր ընտրել աշխատակից, թիմակից, դիզայներ, էլի ոնց ուզում եք անվանեք, եւ քեզ ուղարկում են լիքը CV-ներ, ու դու բոլորը թերթելով պորտֆոլիոները, CV-ները ոչ մի բան չես ընտրում, այն որ ասում են, բայց միանշանակ մենք ունենք տաղանդավոր երեխեք, բայց այդ առաջին տպավորությունից դու ոչ մի բան չես ընտրում։ Ինչի է տենց տեղի ունենում։ Մենք բոլորս գիտենք, որ օրինակ, եթե համարենք այն, որ ասում են դիզայնի հայրենիքը կամ մայրաքաղաքը Իտալիան, այնտեղ ակցենտը դրած է ուսուցման փուլում, որ ուսանողին կցում են որևիցե գործող ինտերիերի կամ ճարտարապետական արվեստանոցին, որտեղ ինքը ձեռք է բերում համ փորձ, պրակտիկա ասածը, համ ավարտելուց, հա, արդեն իր պորտֆոլիոյում ունենում է մի քանի հատ ռեալ աշխատանք, որի շուրջ ինքը աշխատել է։ Եվ այդ ստուդիաները չեն ասում, որ դա չես կարա տեղադրես քո պորտֆոլիոյում եւ այլն եւ այլն եւ այլն։ Պարզապես նշվում է, որ ինքը այդ ստուդիայում լինելով հանդերձ է այդ աշխատանքը կատարել, եթե ամբողջովին ինքն է կատարել, տենց է նշվում, եթե ինչ որ թիմային մասնակցությամբ նշվում է, որ ինքը տեղ ինչ որ մասնակցություն է ունեցել, այսինչ, review է իր մասին կցվում, որը շատ կարևոր է, որ գործատուն տենց տեսնում է այդ ամեն ինչը։ Այսինքն ինքը որևէ ստարտային պրակտիկայով մտնում է, իհարկե շարունակում է դեռ տարիներ ձեռք բերել փորձ, բայց ոլորտում չեն ասում ընդունում ենք փորձով մասնագետ, իրականում համալսարանում էլ չեն ասում, գիտես ինչ կա, ուրեմն սովորի, որովհետև աշխատելու պատճառով այս տարի փորձ ունեցա տենց on-line մասնակցելու դիպլոմայինի եւ շատ հարգում եմ մեր տարիքով մեծ դասախոսներին, բայց այսպեսի մի հատ բան է, շատ ես աշխատում, դրա համար էլ դիպլոմայինը սենց է։ Այո, շատ են աշխատում այսօրվա ուսանողները, ես իմ փորձից ասեմ, մեր ժամանակ էլ էր դա բավականին բարդ, երբ որ դու ստիպված ես լինում վճարել քո ուսումը, երբ որ Աստված չանի, դու քո ուսումից բացի ունես լիքը վճարելու ինչ-որ բաներ, պետությունը չի ապահովում, որ ասում են այդ նախադրյալները բուհնել, որպես այդպեսին շատ լավ չի ապահովում այդ նախադրյալները, բայց ինչևից է։ Այո, ուսանողները աշխատում են ու շատ հաճախ շատ ավելի աշխատում են, քան կցանկանային այդ ժամանակը տրամադրել ուսուցմանը։ Հիմա ուրեմն ոչ մի կերպ չեմ ցանկանում խանգարել ձեր ուսուցմանը, բայց ուսուցմանը կից գոնե ձեռք բերեք պրակտիկա, մենք դրա համար բոլոր պայմանները ձեզ կտրամադրենք։ Կարող եք ինչա լինելու, ասես ինքը լինելու է դիզայն լաբորատորիա, այստեղ դուք կարողանալու եք գաք ազատ գրաֆիկով, լինելու են տարբեր խմբեր, բաժանված է լինելու շաբաթը խմբերի, լինելու են անհատական դասերը, լինելու է ուսանողների համար նախատեսված խումբը,
Եվ լինելու են դիզայն սիրահարների համար sense նախընտրություններով, հա, իրանք ընտրում են ինչ են ուզում ուսումնասիրեն, եւ այդ հատվածները են, որ ասում են այդ փուլը գալիս ուսումնասիրում են։ Ինչպես նաև ասացի, բաց է դիզայներների համար այդ հատվածը, ուրեմն դիզայն մթնոլորտում այդ շփումը արդեն շատ կարևոր է։ Այդ ամբողջը ուրեմն մոտ 1 ամսից մեր մոտ արդեն պատրաստ կլինի։ Մինչ այդ ուրեմն ես արդեն մի անգամ ասել եմ եւ հիմա նույնպես ասեմ, տեղերը ցավոք դեռ սահմանափակ են, դա գալիս է տարածքային խնդրից։ Մենք ունենք ընդամենը 50 տեղ եւ որ ասում են պետք է արդեն սկսեք մինչեւ այդ 1 ամիսը հերթագրվել, դա կարող եք անել մեզ գրելով, զանգելով, process-ը ոնց է լինելու, ես հաջորդիվ հոլովակներում իհարկե կասեմ, որ անգամ պրակտիկան չի լինելու, որ դա սենց երբ ուզես գաս, գնաս, ինչ ուզես անես ու համարվի, որ դա սովորում ես, որովհետև համալսարանում եթե դու վճարում ես, դու սովորում ես, այստեղ այդպես չի լինելու, իհարկե լինելու է պրակտիկան վճարովի, դա լինելու է որոշակի այն գումարը, որը պարտավորեցնելու է, որ դու դրան վերաբերվես լուրջ, բայց 1 ամիս պրակտիկա անցնելուց հետո դուք անցնելու եք քննություններ, դա անցկացնելու են պրակտիկույշի դիզայներները, որոնք ձեր հետ անընդհատ են, որ ասում են process-ի մեջ են, դուք կցված եք լինելու որևիցե իրական նախագծի, գնալու եք չափագրման, անելու եք բոլոր աշխատանքային գծագրերը ուսումնասիրելու եք, թե ոնց անեք, եթե դուք իհարկե այդ մասնագիտության ոլորտում եք սովորում։ Այլ բան է, եթե դուք 0-ից եք որոշել մասնագիտանալ, դրա մասին առանձին կպատմեմ։ Ուրեմն նյութերը, այցերը խանութներով, պատվիրատուի հետ շփումը, գնագոյացումը, այդ ամեն ինչը ռեալ դիզայների հետ կցված, ինքը իր պրոջեկտը իրականացնում է, դուք կողքից իր հետ հավասար նույն նախագիծը, շատ կարևոր բան եմ ասում, ոչ թե դուք անելու եք որևիցե մեր նախագիծ, այլ դուք անելու եք նույն նախագիծը, ինչ որ անում է այդ դիզայները ամենաառաջին առաջադրանքում, որպես այդպիսի։ Դրանքից մեր դիզայներները ուսուցման փուլում ունենում են ինչ-որ պատվերներ, որը եթե իրականացնեին որոշակի վերահսկման տակ, ապա իրենց առաջին ստարտը քիչ ստրեսային կլիներ իրենց համար։ Դա նույնպես հնարավոր է, թե դուք ունեք նախագծեր, քննարկեք մեր մասնագետի հետ, ինքը կտա ձեզ ճիշտ ուղղություն, այնտեղ կլինի դա մասնագիտական որևիցե, ինժեներական, կլինի այնտեղ վիզուալիզացիայի ցանկացած հարցով, նյութի եւ այլն, ձեզ ամեն ուղղությունը կտան, որպեսզի դուք ձեր առաջին պրոջեկտից պատվով դուրս գաք, հետեւաբար պորտֆոլիոյում գծված լինի նորմալ աշխատանք, հետագայում մեր մոտ աշխատանքի կանցնեք, թե ում մոտ էլ կանցնեք աշխատանքի, ձեր փորձը աճելու է, ձեր որակը իհարկե բարձրանալու է, բայց մենք էլ մեզ լավ ենք զգալու, որ այսօրվա դրությամբ այն ինչ ունենք, քիչ ունենք, շատ ունենք, գիտելիքի առումով, չգիտեմ, հնարավորության առումով կկարողանանք կիսվել նամանավանդ բոլոր այն մարդկանց հետ, որոնք ցանկություն ունեն սովորելու, դա ամենակարևորն է, դա մենք շատ գնահատում ենք, մարդկային արժեքներից հետո երևի ամենակարևորը դա որ մարդու ձգտումն է աճելու, զարգանալու, դառնալու լավ մասնագետ մեր երկրի համար, դրա համար, չգիտեմ, կարծում եմ, որ ասում են մեր նախագիծը հաջողությամբ կպսակվի եւ հուսով եմ պատասխանեցի ձեր հարցին, եթե որևիցե բացեր թողեցի, որովհետև շատ ծավալուն խոսեցի, հա, խնդրում եմ գրեք, ես ձեզ մանրամասն կբացատրեմ։